Պարոն Բալասանյան, այսօր մայիսի 9-ն է եւ մեր երաթոնը մի փոքր, այսպես ասած, խեղաթյուրվել է, հա։ Ի վերջո այսօր պետք է նշենք, թե սկանք։ Ես կարծում եմ նշել պետք է, այո, ճիշտ եք, մեր երաթոնը մի փոքր խաթարվեց եւ տոններից մեկը այս պահին ամբողջ սավալով չեն կարող նշել, որտեղ մեր գեղեցկուհի Շուշին ժամանակավոր գերության մեջ է, բայց դա չպետք է մեզ վհատեցնի եւ ուշ պետք է տա մայիսինի մեր պապերի հաղթանակը մեծ հայրենականում եւ դա պետք է դառնա սկիզբը մեր հաջողությունը։ Դրա համար նշել անգամը պետք է։ 77-րդ տարեդարձը, հա, հայրենական մեծ պատերազմի, թվում էր, որ պիտի նորից փսակվի կրկին ֆաշիզմի դեմ հաղթանակով Ռուսաստանի կողմից։ Ինչ կասեք ռուս-ուկրաինական պատերազմի այս փուլի մասին եւ արդյոք վերստին հաղթանակը մոտ է թե ոչ։ Ես կարծում եմ հաղթանակ անկասկած լինելու է, բայց մոտ եւ հեռու լինելու հետ կապված այս բանին կդժվարանամ այսպես կանխագուշակում անել, երևի պետք էլ չի կանխագուշակում անել, որովհետեւ Ռուսաստանի Դաշնության համապատասխան մարմինները պարբերաբար հայտարարություններ են տարածում, որ գործողություններ ընդնանում են ըստ իրենց կողմից մշակված պլանի, եւ այստեղ խնդիրը երևի թե ոչ թե եւ ոչ այնքան հանրակության մեջ է, որքան որակի մեջ է, եւ որ հատվածը, որ նրանք այսպես դենացիֆիկացնում են, իմ կարծիքով դենացիֆիկացնում են ընդմիշտ։ Դրա համար այստեղ ես պետք է մի փոքր համբերատար լինենք եւ հաղթանակ լինելու է անկասկած, բայց մոտ եւ հեռու լինելու հետ կապված մի փոքր այս պահին ուշակություններ չանենք։ Անմար կրակի մոտ այսօր ծաղկե պսակ էր դրել նաեւ Եվրամիության, հա, Եվրամիության կողմից։ Ինչ կասեք այս մասին եւ սա երկակի ստանդարտների մասին է խոսում, թե Եվրամիությունն էլ է որոշել, որ պիտի պայքարի ֆաշիզմի դեմ։ Ես կարծում եմ Եվրոպական միության պաշտոնյաները ամեն դեպքում ինչքան էլ տուրք են տալիս Բայդենի այսպես ծերունական քամահաճություններին եւ ցանկություններին, իրենք էլ ներքուս հասկանում են, որ այն ինչ որ կատարվում է Ուկրաինայում, դա առաջին հերթին էլ հարվածում է Եվրոպական միությանը։ Եվ ես շատ ուրախ կլինեմ, որ Հայաստանը լինի այսպես կամուրջ Ռուսաստանի եւ Եվրոմիության միջեւ, մի փոքր ինչ որ հարցերում ընդհանուր հայտարարի գալու, մի գուցե ինչ որ սուրանկյուններ հարթեցնելու համար, եւ ինձ համար եւ զարմանալի էր եւ անկեղծ ասած հաճելի, երբ ասենք Ռուսաստանի Դաշնության դեսպանատան կողմից, այլ երկրների դեսպանատների կողմից դրված ծաղկեպսակների կողքին դրված էր նաեւ Եվրոպական միության պատվիրակության կողմից դրված ծաղկեպսակը, սա խոսում է այն մասին, որ ամեն դեպքում Եվրոպական միության պաշտոնյաները կամ գոնե բնակչության մի հատված հիշում է, մայիսի 9-ը հիշում է մեծ հայրենական եւ երկրորդ աշխարհամարտ, և ներքուստ իրենք էլ երևի թե համաձայն չեն այն քաղաքականության հետ, որ վարում են պետական այրերի կողմից, և կրկնեմ, ես հույս ունեմ և մեծ է իմ ցանկությունը դա է, որ Հայաստանը իրոք լինի կամուրջ Ռուսաստանի և Եվրոպական միության միջև այս այսպես չարաբաստիկ և կործանարար պատերազմի վերջնալու համար։ Պարոն Բալասանյան, հայ-ռուսական դիվանագիտության 30-ամյակին նվիրված պայմանագրում հատուկ կետ կար, հա, որ պետք է միասին պայքարենք պատմության խեղաթյուրողների դեմ։ Այս ուղությամբ ինչ է անում Հայաստանը։ Անկեղծ ասած, ես պետական գերատեսչությունների եւ պատասխանատու մարմինների կողմից իրականացող ծրագրերին ծանոթ չեմ, բայց համենայն դեպս այն, ինչ որ այսօր անում են արևելյան Եվրոպան, Հայաստանում ասփարք ասո չի արվում, այսինքն այդ պայքարը, այդ հուշարձանների դեմ պայքարը, պատմական հիշողությունը ջնջելու դեմ, շատ ուրախ եմ, որ դա չի արվում, եւ մեծ հույս ունեմ, որ ամեն դեպքում, չնայած աշխարհակաղակական տարբեր իրողություններին եւ ականայ ճնշումներին, որ այսօր իրականացվում է, բանացվում է հետխորթային տարածքի վրա, Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը, Հայաստանի իշխանությունները դուրս չեն տա այդ ամեն ինչին եւ կշարունակեն այն այսպես ջանասիրությամբ պահել այն պատմական հիշողությունը, որ կա, եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր հաղթանակի զբոսայգում նաեւ մեզ տիրեն կազմում երիտասարդները եւ երեխաները, սա նշանակում է, որ պատմական հիշողությունը ապրում է եւ սերնդե սերուն փոխանցվում է, ինչ իմ կարծիքով շատ կարեւոր է։ Այսօր Նիկոլ Փաշինյանը իր ուղերձում նշել էր, որ պետք է, այսպես ասած, այն ինչ աղետներ, հա, եկել է մեր գլխին, դրա մեղավորը մենք չենք, այլ ճակատագրի դժբախտ կրողն ենք։
Ինչ կասեք այս մասին, իրոք սա այսպես է, թե ամեն դեպքում մենք ունենք նաև մեղավորություն մեր այսօրվա ծառացած խնդիրների համար։ Ցանկացած ազգ, ցանկացած ժողովուրդ իր արտաքին քաղաքական կամ ներքին քաղաքական ձախողումներում ունի իր մեղքի բաժինը, եւ ամեն դեպքում չնայած աշխարհակաղակական այսպես իրողություններին եւ աշխարհակաղակական զարգացումներին, մենք պիտի կարողանանք այնքան իմաստություն ունենալ, որ չմտնել այդ մեծ աշխարհակաղակական խաղի մեջ, այլ հավատարիմ մնալով մեր սկզբունքներին եւ հավատարիմ մնալով մեր ազգային շահերին, երկիրը տանենք անցնցում զարգացման եւ խուսափենք այնպիսի որոշումներ ընդունելուց, որոնք ըստ էության հիմնարար առումով չեն բխում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերից։ Այս օրերին փողոցում պայքարողներն ասում են, մենք գեոպոլիտիկ տերեր չունենք եւ այս պայքարը ազգային է, հա, եւ վերքաղաքական։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո մենք պետք է հաշվի նստենք աշխարհի հետ եւ նաեւ ճիշտ դիրքավորվենք, թե կարողանալու ենք առաջ տանել մերը մեր երրագույնի ներքո։ Ես կարծում եմ, Հայաստանի նման երկրները առանց աշխարհի հետ, աշխարհի կարծիքի հետ հաշվի նստելու չեն կարող, եւ Հայաստանում իշխանությունը եւ ընդդիմությունը պետք է անպայման շարժվեն, հաշվի առնելով նաեւ այն աշխարհակաղակական իրողությունները, որ այսօր կան, հաշվի առնելով այն իրողությունը, որ այսօր կա Ուկրաինայում, հաշվի առնելով նոյեմբերին երակող արձանագրությունը եւ այդ երակող արձանագրությամբ ստանդարտ պատասխանատվությունը, պարտավորությունները, դատելով Եվրոպա մեր ընդդիմության հայտարարություններից, ընդդիմությունն էլ չի ཐակցնում, որ իրենք էլ, եթե գան իշխանության կամ ով էլ գա իշխանության, այդ նոյեմբերի 9-ի արձանագրություններով ստանդարտ պարտավորությունը ստորագրելու է, սահմանի դելիմիտացիա, դեմարկացիա լինելու է, բայց դա պետք է լինի Հայաստանի Հանրապետության շահերին մաքսիմում համապատասխան եւ արժանապատիվ կերպով։ Ես կարծում եմ, առանց աշխարհակաղակական խաղացողների կարծիքը հաշվի առնելու, որովհետեւ երկիր առասարակ դա կնի Հայաստանը, թե այլ պետություն չի կարող ինքնուրույն այսպես ինքն իր համար զարգանալ, որովհետեւ գլոբալիզացիան այն մակարդակի է հասել այսօր, որ մեկը մյուսի հետ կապված են հազարավոր թվերով եւ ուղղակի անտեսել այդ ազդակները եւ իրողությունները ուղղակի նորից։ Այսօր վստահացել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, կարող ենք, թե սա կարող է ասել միայն Ռուսաստանը, որը Արցախից մնացած հա 15%-ը պաշտպանում է իր ռուս խաղապահներով։ Ես կարծում եմ, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, դա պետք է լինի նաև մեր արտաքին քաղաքականության նշանաբանը եւ հիմնական ուղղությունը, եւ այս ուղղությամբ մենք ակտիվորեն պետք է աշխատենք այն պետությանը, որ այսօր խաղապահ առաքելությունը իրականացնում Արցախում։ Դա իհարկե Ռուսաստանի դաշնությունն է, եւ նաեւ մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը անպայման պետք է օգտվի Վլադիմիր Պուտինի եւ Գուտերեշի այս վերջին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի վերջին հանդիպումից, երբ որ Ռուսաստանի նախագահն հստակ նշեց, որ միջազգային դատարանի նախադեպային որոշումը, որ ժողովրդները կարող են ինքնորոշվել առանց հաշվի առնելու այն պետության կարծիքը, որի տարածքում իրենք ինքնորոշում են, դա ընդունել է որպես նախադեպ։ Ես կարծում եմ, Կոսովոյի հետ կապված այս հարցը մենք պետք է կրկին բարձրացնենք եւ ռուսաստանը օգնությամբ հասնենք նրան, որ Արցախը երբեք ու երբեք չլինի Ադրբեջանի կազմում։ Եվ այս առումով այն հայտարարությունները, որ արվում իշխանամեր շրջանակների կողմից նշաձողերի իջեցման, բարձրացման կամ այլ հարցերով, ես կարծում եմ անընդունելի է։ Պարոն Բալասանյան, այսօրին տեղի ունեցող հա փողոցային պայքարի վերաբերյալ կարծես թե բավական նեյտրալ է, հայ թե Ռուսաստանը, թե Արևմուտքը, ի վերջո ինչ հանգուցալուծում եք տեսնում եւ ինչ տրամադրություններ կան արտաքին աշխարհից ըստ ձեզ։ Ես կարծում եմ, արտաքին աշխարհի խաղացողներ այսօր սպասում են եւ ձգտում են առավելագույնը չխառնվել Հայաստանի ներքին գործերին, շատ լավ իմանալով, որ ներքին գործերին միջամտությունը կամ կողմնակալ վերաբերմունքը այս կամ այն կողմի հետ կապված, հետագայում կարող է շատ վատ ազդեցություն ունենալ պետ ժողովրդի եւ այդ ուժային կենտրոնի նկատմամբ նրա տրամադրությունների վրա։ Դրա համար այսօր եւ Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանի դաշնությունը ակնհայտորեն սպասում են հասկանալու, տեսնելու, թե ինչպեսի հանգուցալուծում ունենա այս ունեմն ընդդիմության պայքարը, փողոցային պայքարը, ինչպիսի լուծում էլ որ լինի, ես կարծում եմ, եւ ընդդիմությունը եւ իշխանությունը իրենց քայլերով պետք է անպայման հաշվի նստեն միջազգային հանրության հետ եւ միջազգային հանրության կարծիքի հետ, առավելագույնս պահպանելով մարդու իրավունքների եւ ազատությունների մասին այդ ՄԱԿ-ի ընդունած հիմնական որոշումը։ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, որ կապիտուլյանտը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է, այլ Հայաստանն է կապիտուլացված, համաձայն եք այս մտքի հետ, եւ ով էլ գա իշխանության, այսպես ասած, մտնելու է այդ լծի տակ։ Ես ծանոթ եմ առաջին հանրապետն, առաջին նախագահի այդ հայտարարությանը, իհարկե այստեղ նաեւ որոշակի բառախաղ կա,
Հայաստանի Հանրապետության վարչապետ այն մարդը, որ ստորագրել է նոյեմբերի 9-ի ազնվականություն, ինքը ստորագրել է Հայաստանի Հանրապետության անունից։ Հայաստանի Հանրապետությունը ինքը չի գնացել ստորագրի չունի։ Դա նշանակում է այդ պատասխանատվությունը ընկնում է այն անձի վրա, ով այդ պահին ստորագրել է և ով այդ պահին ունի ստորագրություն դրած այդ փաստաթղթի տակ։ Իսկ ինչ վերաբերում է ով էլ որ գա այդ լծի տակ պետք է մտնի, դա այսպես նույնպես ես համարում եմ բառախաղ, որովհետև լուծը մի փոքր ես այդքան էլ համաձայն չեմ դրա հետ, ցանկացած պետություն հաղթում էլ է, պարտվում էլ է, դա նորմալ երևույթ է ստեղության, և այստեղ կարևոր է, որ պարտված վիճակում էլ մենք կարողանանք արժանապատիվ կերպով դուրս գալ այս վիճակից և նվազ կորուստներով դուրս գալ այս վիճակից։ Անգլացիները սրա հետ կապված մի հատ շատ լավ խոսք ունեն, ասում են, որ պետք է այնպես անենք, որ նույնիսկ վնասից կարողանանք օգուտ քաղել։ Ես կարծում եմ այս նույն տրամաբանությամբ պետք շարունակել, շարժվել առաջ, օգտվել Ադրբեջանի հակասական հայտարություններից, որ նրանց նախագահ անընդհատ անում է քարտեզների հետ կապված, դա ցույց տալ Ռուսաստանի գործընկերներին և փորձել առավելագույնս հասնել նրան, որպեսզի վերջնական սեղանին դրվի գլխավոր շտաբի այն քարտեզը, որը առավելագույն կերպով ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ։